Հաշմանդամության առաջին կամ երկրորդ կարգ ստանալու հավանականություն ունեցող կամ անհայտ կորած զինծառայողների ընտանիքներին ֆինանսավորում կտրամադրվի զինծառայողների ապահովագրության հիմնադրամի կամուրջ ֆինանսավորման ծրագրով։ Մինչ օրենսդրությամբ նախատեսված կարգով զինծառայողն անհայտ կորած կճանաչվի, հիմնադրամը նրա ընտանիքին կփոխանցի 300 000 դրամ։ Դատական ընթացակարգի ժամկետն էլ նախատեսվում է 2 տարուց նվազեցնել մինչև 3 ամիս։ 3 ամիս հետո պետք է ընտանիքը կարողանա դիմել դատարան և դատարանից հայցել, որ դատարան այդ կարգավիճակը շնորհի։ Այդ կարգավիճակը ստանալուց հետո է միայն, որ տվյալ ընտանիքը, ում զինծառայողը անհետ կորած է ճանաչվել դատարանի որոշմամբ, արդեն կարող է մեզանից փոխհատուցում ստանալ։ Փոխհատուցումը գումարը կազմի 10 միլիոն դրամ միանվակ և այնուհետև յուրաքանչյուր ամիս 200-ից 300 000 դրամ 20 տարի շարունակ։ Դատարանի կողմից համապատասխան կարգավիճակի շնորհումից հետո միայն տվյալ ընտանիքը կդառնա հիմնադրամի լիիրավ շահառուն։ Մենք կվճարենք այդ 10 միլիոնից, որը վճարում ենք, այդտեղից կհանենք փաստացի վճարված գումարները և տարբերությունը կփոխանցենք, այնուհետև ամեն ամիս ուրեմն կկատարենք այդ վճարումները։ Իսկ մինչ հաշմանդամություն ունեցող զինծառայողները կանցնեն բուժումների, վերականգնման և հաշմանդամության կարգի գնահատման փուլերը, հիմնադրամը ամսական 100 000-ական դրամ կվճարի յուրաքանչյուրին։ Հաշմանդամության կարգը ստանալուց հետո փոխհատուցումը կարվի ինչպես միանվագ, այնպես էլ ամսական տարբերակներով։ Եթե առաջին կարգի հաշմանդամ է 10 միլիոն դրամ միանվագ, այնուհետև 200-ից 300 000 դրամ 20 տարի շարունակ, եթե երկրորդ կարգի հաշմանդամ է, ուրեմն 100-ից 200 000 դրամ կրկին 20 տարի շարունակ և 5 միլիոն դրամ արդեն միանվակ հատուցումը։ Այսինքն ելնելով հաշմանդամության կարգից հատուցման գումարները տարբեր են։ Ծանր վիրավորում ստացած զինծառայողները պետք է նախարարությանը ներկայացնեն բժշկական հաստատության տեղեկանքը, որը կփաստի, որ տվյալ զինծառայողը ունի կամ կստանա հաշմանդամության կարգ։ Իսկ անհետ կորած զինծառայողների հարազատները ծրագրի շահառու են դառնում առանց որևէ փաստաթուղթ ներկայացնելու։ Ամբողջ տեղեկատվությունը հիմնադրամին փոխանցվում է Պաշտպանության նախարարության կողմից։ Ալիսա Մալքոնյան, Հայկ Սուկիասյան, Երկիրն Այսօր։